Տեսական ֆիզիկայի զվարճալի մասը կայանում է նրանում, որ դու կարող ես տալ հիմար հարցեր եւ հաշվարկել պատասխանը, երբեմն նույնպես հիմար։ Ինչպես օրինակ, ինչ տեղի կունենա, եթե դուք փորեք անցք երկրի ողջ երկայնքով 1 եւ ցածկեք դրա միջով։ Սակայն ով կանի նման հիմար բան, կհարցնեք դուք։ Ակնհայտ է, որ ոչ ոք, քանի որ նման գործողությունը ձեզ կսպանի շատ դաժան եւ անբարեգուտ։ Այն ձեզ կբաժանի միլիոնավոր մասերի, բայց եկեք ենթադրենք, որ ինչ որ համարցակ որոշել է անել դա հանուն գիտության։ Ինչ կարող է տեղի ունենալ տեսականորեն։ Նախ եկեք փաստենք ակնհայտը։ Դուք չեք կարող փորել մինչև երկրի կենտրոնը։ Ասելու համար, որ մենք ունենք տեխնիկական կարողություններ այս կարևոր աշխատանքն իրականացնելու համար, դա շատ մեծ չափազանցություն կլինի։ Սկզբունքորեն իհարկե, մենք կարող ենք անցքեր փորել երկրի վրա, բայց որքան խորը մենք կգնանք։ Ներկայումս մեր մոլորակի ամենախորը փոսը դա կոլագեր խոր հորատանցքն է։ Դրա հորատումը սկսվել է 70-ականներին եւ ավարտվել է դրանից մոտ 20 տարի անց, երբ հորատողները հասել են 12262 մետր խորության։ Դա ավելի քան 12 կիլոմետր է, բայց սա նույնիսկ մի մաս չի կազմում համեմատած երկրի տրամագծի հետ։ Երկրի կենտրոնին մոտենալուն պես ամեն ինչ նկատելիորեն տաքանում է, եւ դա այն պատճառով է, որ երկրի միջուկը բաղկացած է հեղուկ մետաղից եւ տաքանում է մինչեւ 5400 աստիճան Ցելսիուս։ Արդեն իսկ 12 կիլոմետր խորության վրա հորատողները հանդիպել են 170 աստիճան Ցելսիուս ջերմաստիճանի։ Կարծում եմ կրահեցիք, որ նման ջերմաստիճանում դու երկար չեք ապրի, բայց եթե հաջողվի ինչ-որ կերպ խորասուզվել ավելի խորք, ապա 48 կիլոմետր խորության վրա դու կգտնեք մագմա։ Այդ պահին դուք պարզապես մոխրացած կլինեք։ Նույնիսկ ենթադրելով, որ ձեզ հաջողվի հաղթահարել այս մեղմ ասած անհարմար իրավիճակը, եթե օրինակ դուք մշակել եք որևէ խողովակ, որը ձեզ թույլ կտա ապահով կերպով անցնել մագմայի միջով, ձեզ կսպանի հենց օդը, ավելի ճիշտ օդի ճնշումը, ճիշտ այնպես, ինչպես դուք զգում եք ճնշում, սուզվելով ջրի խորքը, հենց նույն կերպ էլ դուք կզգաք ճնշում, երբ ձեր վերևում լինի շատ օդ։ Մեր մոլորակի վրա դուք պետք է սուզվեք 50 կիլոմետր խորության վրա, մինչև ճնշումը խողովակի մեջ այնքան բարձր դառնա, որքան օվկիանոսի հատակում։ Այնպես որ եթե ձեր նպատակը ինքնաոչնչացումը չէ, ապա չպետք է սուզվել նման խորություններ։ Բայց նույնիսկ եթե ձեզ հաջողվի այնպիսի խողովակ պատրաստել, որը թույլ կտա ներթափանցել մագմայի մեջ և լուծել օդի հետ կապված խնդիրները սկաֆանդրի օգնությամբ, այնուամենայնիվ մնում են որոշ խնդիրներ, օրինակ մոլորակի պտույտը։ Երկրի կենտրոնին մոտենալու ճանապարհին դուք կսկսեք շարժվել մոտ 2400 կիլոմետր ժամ ավելի արագ, քան ձեր խողովակի պատերը։ Դա այնքան էլ լավ չէ ձեր առողջության համար, քանի որ դուք կարող եք հարվածել խողովակի պատին և հետևաբար մահանալ։ Լավ, եթե այս հարցը նույնպես մենք լուծենք, միևնույն է կան հարցեր, որոնց մասին մենք նույնիսկ չենք նշել։ Եթե կարողանաք ցատկել գետնից, ապա ձեր իմպուլսը ձեզ թույլ կտա տեղափոխվել երկրի մյուս կողմ, որքան ժամանակ դա կտևի։ 42, սա է այս հարցի պատասխանը, 42 րոպե։ Բայց այսքանով զվարճանքը չի ավարտվում, և երկրագնդի հզոր ձգողականության ու ձեր հզոր իմպուլսի պատճառով, երբ դուք հայտնվեք երկրագնդի մյուս կողմում, դուք նորից կսկսեք ընկնել փոսի մեջ և կանցնեք ողջ ճանապարհը սկզբից ու կընկնեք անվերջանալի շրջանի մեջ։ Ահա եւ վերջ, ընկերներ, լայքեք տեսանյութը, եթե այն ձեզ դուր եկավ, եւ բաժանորդագրվեք ալիքին, նաեւ մեկնաբանություններում անպայման գրեք, կհամարձակվեիք դուք ցատկել այդ փոսի մեջ ցանկացած գումարի դիմաց։ Մինչ նոր հանդիպում։